Մեծարգով պարոն նախագահ, մեր հանդիպումները տարբեր համայնքներում, ազգաբնակության հետ, մեր շփումները որոշակի հարցեր են առաջ բերել և դրանցից երկուսը կուզեմ ուղել ձեզ։ Վերջերս խոշորացված համայնքներից մեկում էի, Մեղրաձոր համայնքում, Հրազդանի շրջանից, և բնակիչներին հուզող խնդիրներից մեկը վերաբերում էր համայնքների խոշորացմանը։ Մարդիկ դժգոհում են որոշակի խնդիրներից, որոնքի հայտ են եկել համայնքների խոշորացումից։ Դուք ինչպես եք նայում այս խնդրին և որոնք պետք է լինեն հետագա անելիքները։ Եվ ձեր թույլտվությամբ երկրորդ հարցը, իհարկե ես այդ հարցի պատասխանը լսել եմ, բայց շատ-շատ է ցանկություն այլ մարդկանց մոտ իմանալու, ինչ է անելու Ռոբերտ Քոչայանը, առաջինը ինչ է անելու Ռոբերտ Քոչյանը իշխանության գալուց հետո, Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելուց հետո։ Շնորհակալություն։ Ընդհանրապես համայնքների խոշորացման հարցը սկսվել է քննարկվել դեռ իմ նախագահության ժամանակ, երբ խորացանք այդ հարցի մեջ, ես ուղղակի այն ժամանակ որոշեցի գործընթացը չշարունակել, որովհետև մի շարք հարցեր էր առաջանում, որոնց պատասխանները ուղղակի չկար։ Համենայնդեպս այն մոդելի մեջ, որը այն ժամանակ տրամադրել էին, որովհետև խոշորացումը, հատկապես երբ որ խոշորացման մասին խոսում էր մեծ գյուղերի մասին, ընդհանրապես հարց էր առաջանում, իսկ ինչի համար ենք անում, այդ գյուղը կայացած, մեծ գյուղ է, ոտին կաղնած, և ինչի պետք է փոխանակ ընտրված գյուղապետ ունենա այս գյուղը, պաստորեն ունենա նշանակովի, որը մեկ տեղից նշանակված մի մարդ, այս հարցի պատասխանները չկար, որովհետև այն մոդելը, որը կիրառվում էր խոշորացման, ենթադրվում է, որ ավելի մեծ մուտքային մաս են ունենում բյուջե և կարող են ավելի մեծ ծրագրեր իրականացնել։ Հիմա մեր մոտ ես լավ չեմ տիրապետում, թե ինչպես են արել, մասամբ բարել են, մասամբ չեն արել, մինտեղ դժգոհություն կա, մինտեղ ոնց որ տարբեր արձագանքներ կան։ Հիմա իմ կարծիքով պետք է ուղղակի լրջորեն վերանայել, թե ինչ է կատարվել, սենց գնահատել իրավիճակը, փորձել շտկել այն սխալները, որոնք այդ ընթացքում կիրառվել են, և հասկանալ, շարունակում ենք, թե կառնում ենք։ Անկեղծ ասեմ, ես հակված չեմ շարունակել խոշորացման գործընթաց, որովհետև իմ կարծիքով դեռ պրոբլեմները ավելի շատ են, քան այդ պրոբլեմների լուծումները։ Մեկ-մեկ բարեփոխումները բերում են լրացիչ պրոբլեմները, այլ ոչ թե լուծում են այդ պրոբլեմները։ Հատկապես փոքր գյուղերի, սահմանամերձ գյուղերի հետ ոնց անել, ինչ անել, հետո դպրոցը ոնց պահել, բազմաթիվ հարցեր է առաջանում։ Ուրեմն սա առաջի հարցի վերաբերյալ, ուրեմն խորությամբ հասկանալ ինչ է կատարվում, և չեմ կասկածում, որ պետք է շտկումներ մտցնել այդ գործընթացի մեջ, չեմ բացառում ուղղակի կանգնեցնել և այսպես շարունակել մի քիչ այլ տարբերակով, ավելի ողջամիտ տարբերակով։ Եվ երկրորդ հարցը տեխնիկապես ձևավորել կառավարություն, արեստավար մարդկանցով, առաջին ինչ պետք է անենք, գիտեք, պետք է գնահատենք մեր կորուստների ընդհանրապես հասցված, տնտեսությանը հասցված վնասի չափ։ Այսօր այն վիճակում ենք, երբ ոչ մեկը չի հավատում վիճակագրությանը, հնարավոր չէ հավատալ վիճակագրությանը մի երկրում, որտեղ առաջի դեմքը օրը մի քանի անգամ ստում է, և ստելուց հետո 5 րոպեից հետո բռնում է այդ ստի վրա, հետո ասում է, ով ես, և այդ ամենը փոխանցվում է ամբողջ համակարգի վրա, դու չես կարող վստահել որևէ պետական վիճակագրական տվյալների, եթե առաջի դեմքը այդպիսինն է։ Նաև դու տեսնում ես կառավարման մոդելը հրահանգներով, սենց լաչառությամբ, մարդկանց ինչ-որ բաներ պարտադրելով, սա կառավարման ձև չի։ Դրա համար ճիշտ քայլեր ձեռնարկելու համար պետք է գնահատես վիճակը, այսպես ասենք դիագնոզը, ախտորոշես ինչ պրոբլեմներ ունես, և հետո շարժվես առաջ։ Առաջի հերթին դա
անվտանգության հետ կապված հարցերն է լինելու, բայց միջև դա կառավարելության հարցն է։ Մեր մոտ շատ մեծ, շատ լուրջ կառավարման ճգնաժամ է։ Եվ կառավարելությունը դու միջև չվերակառնես, դու ոչ մի հարց չես կարող լուծել։ Առաջի քայլը դա է լինելու, վերակառնել կառավարելությունը, то есть ան գործիքը, որով դու պետք է խնդիրներ սկսես լուծել։ Եթե այդ գործիքը չունես, ի՞նչ խնդիր, խոսալով է սենց, լա-լա-լա-լա-լա, ղեկավարը գալու է, իր երկ ասելու է, բայց ամեն ինչ մնալու է նույն ձևով, ինչպես կա։